սիրտը տեղն ընկավ, թե իմ այլ ես մտածում, որ իմ կյանքում ուրիշ աղջիկ կա։ Չէ, որովհետև ես արդեն իմ ճանաչած աբուլն եմ։ Դες ինչքան է երազել, որ մենք էլ իրարից են սիրուն օրունենենք։ Ինչի ասես համաձայն եմ, բայց ոչ բաժանվելու։ Դու իմն ես, Մարիա։ Ռաֆ, ես քեզ ասում եմ, որ չեմ սիրում քեզ։ Խափում ես։ Ես չեմ խափում։ Բա ո՞ւմ ես սիրում, հա։ Նոր մարդ կա։ Ինքը շատ ված շրջապատում է։ Ինքը կարա մարդ էլ սպանի ու աչքը չթարթի։ Խնդրում եմ ես քեզ զգուշ կլինես։